Հարկալի ողջույնս երփոլորին, հարկելի հարազատներ, Հորիզոն հայկական հերոստագայանի բաստարեն սիրով կփարևենք բոլորիդ եւ կսկսենք այսօրվա Բարի երեկո, հարգելի հերոստադիտողներ, ես Սվետլանա Բոսնոյանն եմ, Հորիզոնի եթերում է Խաչմերի հաղորդաշար։ Ողջույն, M-Stage-ն է Հորիզոնի եթերում։ Բարի երեկո, Հորիզոն հեռուստաընկերության եթերում Կիզակետ հաղորդաշարն է, և ես Նանա Film Dialogue, a brand new movie program exclusively on Horizon Television. See new, classic, and independent cinema from Armenian and international filmmakers. Hosted by ARPA Film Festival director Alex Kolognamos. Film Dialogue includes original interviews with award-winning directors, actors, and filmmakers, followed by the movies they made. Watch Film Dialogue with Alex Kolognamos every Friday at 9:30 p.m. only on Horizon Television. Հայաստանեն տուրս ամենա հայահոց քաղաքը, գիտեք չէ, գլենդելի մասին է ակնարկությունը։ Կանայք, որքան քնքուշ, զգացմունքային եւ միառժամանակ ուժեղ ենք մենք, որքան բարդ ու հակասական ենք, որքան հոգատար ու նրբանկատ։ Յուրաքանչյուր կին յուրահատուկ է, սակայն բոլորս ունենք մեկ ընդհանրություն՝ գեղեցիկ, հաջողակ ու սիրված կիների ցանկություն։